Երբեք ես ինչ-որ բանի համար չեմ ապրել եւ աշխատել։ Ես երբեք մարդահաճ չեմ եղել, մարդկանց հաճելի լինել չեմ փորձել, հիմա էլ չեմ փորձել։ Ով ինձ հետ է, ինձ հետ է, շնորհակալ եմ, երախտապարտ եմ։ Ով իմ դեմ է, Աստված խելք շնորհք տա։ Դուք ասացիք, որ այս ամենը պետք է ավարտվի եկեղեցու հաղթանակով։ Դուք գնում եք հիմա քննչական կոմիտե եւ հավատավոր ժողովուրդը մտավախություն ունի, որ կալանավորելու են։ Ինչ պիտի անեն, այո։ Եթե նույնիսկ ինձ ցմա բանտարկեն, էլի եկեղեցին հաղթելու է։ Նկատի ունեմ, քանի որ հիմա ժողովուրդը Ես բանտում ավելի ազատ կլինեմ, քան իրենք ազատ կյանքում են ասում։ Բանտով մեզ վախեցնել հնարավոր չէ։ Ամեն տեղ Աստված մոտիկ է։ Ամեն տեղ Աստված կա։ Եվ Աստված մոտ է առավել ևս նրան, ով որ նեղության մեջ է։ Իրենք ինձ նեղություն պարգևելով, ինձ օգտակարություն են անում, լավություն են անում։ Համա, խփեք։ Համա, խփեք։ Ահել, ջահել, ծերունի, նոր, կին, համախմբեք։ Մոտիկ, մոտիկ։ Եկո մեկուսացնել։ Հա։ Ինձ մեկուսացնելու փոխարեն իրան պիտի մեկուսացնեն։ Ինքն է սպառնալիք այս երկրին։ Ես այս երկրին սպառնալիք չեմ։ Այս ամենի հիմքը որտեղ է երևացել։ Ինչի հիմքը։ Գործողությունների Հայ չեն մարդիկ, հայ չեն։ Ինչ կարող է, հայ չեն։ Գիտես, ամեն հայախոս մարդ հայ է։ Այսինքն, կալանավորի շապիկ հագցնե։